Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղավեկյանն է, բարև ձեզ։ Արցախում շարունակվում են բանակցությունները, գազամատակարարումը դեռ չի վերականգնվել։ Արցախի նախագահի խոսնակ Լուսինե Ավանեսյանը հայտնել է, թե ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարությունը բանակցություններ է վարում ադրբեջանական կողմի հետ։ Հիշեցնենք, գազամատակարարումը դադարեցվել էր 3 ադրբեջանական կողմի ուղիղ միջամտությամբ։ Արցախի տեղեկատվական շտաբը բավարար հիմքեր ունի պնդելու, որ մարտի 8-ին պայթեցված գազատարի վերանորոգման աշխատանքների ընթացքում ադրբեջանական կողմը տեղադրել է փական, որի միջոցով էլ դադարեցրել է գազամատակարարումը։ Ստեփանակերտում և Արցախի մնացած բնակավայրերում ջրամատակարարման ընդհատման հետ կապված որևէ խնդիր չկա։ Արցախի տեղեկատվական շտաբն է անդրադարձել տարածվող տեղեկություններին, նշել, թե որևէ խնդիր չկա նաև խմելու ջրի որակի և հետ կապված, և քաղաքացիները կարող են նախկինի պես օգտվել մատակարարվող ջրից։ Արցախի հայության էթիկ զտման ադրբեջանական քաղաքականության համար գտնվել է մաններ վրեժխնդրության գործիք։ Հայաստանի և Արցախի մարդու իրավունքների պաշտպաններ Քրիստինե Գրիգորյանն ու Գեղամ Ստեփանյանը համատեղ հայտարարություն են տարածել անդրադարձել գազամատակարարման դադարեցմանը։ Պետական այս ձեռագիրը լավագույնս բնորոշում է Ադրբեջանի կողմից հնչեցվող հանդուրժողականության, թեզերի կեղծ ու սնանկեությանը, նշել են օմբուդսմեններն ու կոչարել միջազգային կազմակերպություններին ու դերակատարներին ճնշում գործադրել ադրբեջանական կողմի վրա մարդու իրավունքների այս լայնածավալ ու շարունակվող խախտումը վերացնելու համար։ Արցախի արտգործնախարարությունն էլ հայտարարություն է տարածել Շուշի հայ բնակչության ջարդերի 102-րդ տարելիցի կապակցությամբ։ Ինչպես 1920, այնպես էլ 2020 թվականին Ադրբեջանը ձգտում էր ոչ միայն ոչնչացնել Շուշիի և ամբողջ Արցախի հայ բնակչությանը, այլ նաև ջնջել նրա պատմությունը, մշակույթն ու ոգին։ Իր որդեգրած այդ ռազմավարությանը Ադրբեջանը շարունակում է հավատարիմ մնալ ցայսօր։ Այնուամենայնիվ հնար է ոչնչացնել Շուշիի հայկական ոգին, որն անքակտելիորեն կապված է Արցախի հետ։ Այն վերածնվել է 1992 թվականի մայիսին և կվերածնվի կրկին, ասվում է հայտարարության մեջ։ Արցախի քնչական կոմիտեն վարույթ է ընդունել այս տարվա փետրվարի 11-ին և 18-ին Մարտունու շրջանի թաղավարտ գյուղում տեղի ունեցած միջադեպերով հարուցված քրեական գործը։ Ադրբեջանական մարտական դիրքից հրաձգային զինատեսակներից կրակոցներ էին արձակվել Կարմիր շուկա գյուղի բնակիչներ Արև Գաբրիելյանի և Սերգեյ Գևորքյանի առանձնատների ուղությամբ։ Բարեբախտաբար գյուղացիները չէին տուժել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական հերագիր է հղել Չինաստանի վարչապետ Լի Կեցյանին Գուանսի նահանգում օդանավի կործանման կապակցությամբ։ Հիշեցնենք, 3 կործանվել էր China Eastern ավիաընկերության Boeing 737 ինքնաթիռը։ Անձնակազմի 9 անդամներն ու 123 ուղևորները մահացել էին։ Նախագահ Վահագն Խաչատուրյանն այսօր հանդիպել է Չինաստանի դեսպան Ֆան Յունի հետ։ Դեսպանը շնորհավորել է նախագահին պաշտոնը ստանձնելու առիթով և մաղթել համատեղ արդյունավետ աշխատանքի նպաստ հայ-չինական կապերի ամրապնդման և խորացման։ Անդրադարձել են երկկողմ հարաբերությունների օրակարգին, համագործակցության հեռանկարային ուղություններին և տարբեր ոլորտներում փոխգործակցության ընդլայնման հնարավորություններին։ Նախագահ Խաչատուրյանն այսօր նաև հանդիպում է ունեցել Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինի հետ։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել տարբեր ոլորտներում Հայաստանի և Եվրամիության միջև հարաբերությունների ընդլայնման և փոխգործակցության խորացման շուրջ։ Քննարկվել են նաև տարածաշրջանային անվտանգության հարցեր։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Բեռլինում հանդիպել է Գերմանիայի տնտեսական զարգացման և համագործակցության նախարարության պետքարտուղար Նիլս Աննենի հետ։ Կողմերը քննարկել են Հայաստան-Գերմանիա տնտեսական և տեխնիկական համագործակցության հետագա զարգացման հեռանկարները։ Երկուստեք ընդգծվել է Հայաստանի ժողովրդավարական ինստիտուտների շարունակական զարգացման կարևորությունը։ Կողմերը պայմանավորվել են շարունակել շփումները երկկողմ և բազմակողմ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ։ Ադրբեջանը պատրաստ է Հայաստանի հետ բանակցություններ սկսել խաղաղության համաձայնագրի շուրջ։
Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն այդ մասին գրել է Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին ուղված պատասխաննամակում։ Մենք որպես խաղաղության կողմնակիցներ պատրաստ ենք Հայաստանի հետ բանակցություններ սկսել խաղաղության համաձայնագրի շուրջ, հիմնվելով միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների վրա, ինչպիսիք են տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը և մեր երկրի միջազգայինորեն ճանաչված սահմանների անձեռնմխելիությունը, ընդգծել է Ալիևը և հույս հայտնել, թե Վաշինգտոնը կաջակցի Ադրբեջանի խաղաղության օրակարգին։ Հիշեցնենք, ամերիկացի նախագահը երեք շնորհավորել էր Ալիևին Նովրուզի առիթով, նշել, թե ամերիկյան վարչակազմը շարունակելու է աջակցել Հարավային Կովկասում ժողովրդավարության, խաղաղության և վարգավաճման հաստատմանը։ Ռուսաստանի ուղարկած տրուկները երբեք այսքան ազատ մարդկանց չեն տեսել հրապարակներում և փողոցներում, այդ մասին իր ուղերձում հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ Զելենսկու խոսքով ռուսաստանցի զինվորականներ դանակնկալի են եկել տեսնելով իրենցից չվախեցող մարդկանց, և ռուսները վախից կրակում են ցուցարարների վրա։ Великі народи великої України. У цьому відео я хочу окремо звернутись до українських міст та його хоробрих жителів, до вільного півдня України, де сонце світить тільки бажаним гостям, а не випадковим туристам на танках. До Бердянська, до Каховки, Енергодара, до Мелітополя, звісно, Херсона. До Херсона, де сьогодні ми всі побачили, як у вільних людей стріляють раби. Раби пропаганди, які підміняє їхню свідомість. Раби, які звикли пакувати в автозаки усіх, навіть бабусю з чистим білим плакатом. І навіть дівчину з аркушем А4, на якому написано лише одне слово – мир. Ці раби, яких прислала Росія, ніколи не бачили стільки вільних людей. На площах, на вулицях ніколи не бачили тисячі людей, які не мають страху перед ними, перед рабами зі зброєю в руках. Раби сприймають волю як дикість, як небезпеку. У них переляк. Переляк, який пропагандисти вміють перерокувати в ненависть. А далі постріли у мирних, вільних людей. Херсоне, тримайся, ми не забудемо ніколи ці кадри, кадри з вашого міста, на вашій площі, на вулицях. Ми були всі разом з вами, 40 мільйонів українців нашої держави, мільйони і мільйони українців у світі. Ми всі бачили, як ви стоїте, які ви. Ми всі відчули, як ви хочете повернути свободу на землі, де, споглядаючи чумацький шлях, чумаки ходили по сіль. Ворогам буде не солодко. Ուկրաինայի շուրջ ընդկաստանի դիրքորոշումը փոքրինչ անկայուն է։ Նախագահ Ջո Բայդենն այդ մասին հայտարարել է Սպիտակ տանը ամերիկյան ներկայացուցիչների հետ խորհրդակցության ժամանակ։ Բայդենն ընդգծել է, որ բացի Հնդկաստանից, անվտանգության քառակողմ երկխոսության բոլոր երկրները պատժամիջոցներ են սահմանել Ռուսաստանի ընկերությունների և ռուսաստանցի քաղաքացիների նկատմամբ, իսկ Նյու Դելին նույնիսկ չի դատապարտել Ռուսաստանին։ Մենք միասնական ճակատով ենք հանդես գալիս ՆԱՏՕ-ում և Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում, նշել է նախագահը։ Նշենք, որ այդ կառույցում բացի Հնդկաստանից անդամակցում են Միացյալ Նահանգները, Ճապոնիան և Ավստրալիան։ Նախագահը նաև չի համաձայնել այն ենթադրություններին, որ Ուկրաինան բավարար հանդերձանք և միջոցներ չունի պաշտպանության համար։ Ռուսաստանը պատրաստ է կարգավորել հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ պայմանով, որ Վաշինգտոնը զերծ մնա հետագա էսկալացիայից բոլոր մակարդակներում և ազդեցություն ունենա Կիևի վրա, ասել է փոխարտգործնախարար Սերգե Ռյաբկովը։ Ռուսաստանցի պաշտոնյան հարաբերություններում նվազման միտում է տեսնում, ափսոսանք հայտնում, բայց հայտարարում, թե իրերի այս վիճակը ոչ մի ազդեցություն չի թողնում հատուկ ռազմական գործողության նպատակներին հասնելու ուղղությամբ շարժվելու և պատժամիջոցներին հարմարվելու վրա։ Ռուսաստանի հետ պատերազմին վերջ տալու համար խաղաղբանակցություններում համաձայնեցված ցանկացած հավանական գործարք կներկայացվի ուկրաինացի ժողովրդին հանրաքվեի միջոցով։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ Նա ևս մեկ անգամ պնդել է իր այն որոշումը, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ ցանկացած ձևաչափով հանդիպելն անհրաժեշտություն է ռազմական գործողությունները դադարեցնելու համար։
Ռուս-ուկրաինական բանակցություններում Ուկրաինայի պատվիրակության անդամ Միխայել Պոդոլյակը BBC-ին տված հարցազրույցում խոսել է բանակցությունների ընթացքի մասին։ Նա բանակցությունների հաջորդ փուլի կոնկրետ ժամկետներ չի նշել։ Բանակցությունների կառուցվածքն իսկապես բարդ է։ Կա բանակցային խումբ, որին բոլորը գիտեն, և կան բազմաթիվ խմբեր, որոնք աշխատում են տարբեր ձևաչափերով։ Կան քաղաքական խորհրդականներ, որոնք միայն ռուս կամ ուկրաինացի չեն, ասել է Պոդոլյակը։ Չնայած բանակցություններում արձանագրված որոշակի առաջընթացին, ռուս-ուկրաինական հարաբերություններում առկա խոր անջրպետը պահպանվում է, հայտարարել է Իսրայելի վարչապետ Նաֆթալի Բենետը։ Ամենալավ բանը, որ կարող է տեղի ունենալ պատերազմի ավարտն է, բայց դրան տանող ճանապարհը դեռ շատ երկար է, առկա են մի շարք հիմնարար խնդիրներ, որոնք քննարկման ենթակա են, հայտարարել է Բենետը։ Ռուսական ավիաընկերությունների գրեթե 80 ինքնաթիռ ձերբակալվել է արտասահմանում հակառուսական պատժամիջոցների պատճառով, հայտարարել է Ռուսաստանի տրանսպորտի նախարար Վիտալի Սավելևը։ Մենք երկրում ունեինք 1367 ինքնաթիռ, կորցրեցինք 78-ը, դրանք ձերբակալվեցին թռիչքի ժամանակ, ասել է նա։ Ըստ նախարարի օթանավերը ձերբակալվել են նաև Ռուսաստանին բարեկամ երկրներում՝ Թուրքիայում, Ադրբեջանում, Հայաստանում։ Իտալիան սառեցրել է Եվրամիության պատժամիջոցների տակ հայտնված ռուսաստանցի օլիգարխների ավելի քան 800 միլիոն եվրո ընդհանուր գումարի ակտիվները։ Պատժամիջոցները, որոնք մենք համաձայնեցրել ենք մեր գործընկերների հետ, նպատակ են դնում Ռուսաստանի կառավարությանը հասցնել մարտական գործողությունների դադարեցման, լրջորեն և անկեղծորեն նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Ռուսաստանին, որը ցանկանում է մեզ բաժանել, մենք ցույց տվեցինք, ինչպես Եվրամիության, այնպես էլ ՆԱՏՕ-ի միասնությունը, հայտարարել է Իտալիայի վարչապետը։ Միացյալ Նահանգներն ուկրաինական զինուժին է հանձնում խորհրդային արտադրության հակաօդային պաշտպանության միջոցների մի մասը, որը գաղտնի է գնել տասնամյակներ առաջ, գրում է Wall Street Journal-ը։ Դրանց թվում պարբերականը նշում է ՕՍԱ զենիթահրթիռային համակարգը և ընդգծում, որ ամերիկացիները չեն ծրագրում Ուկրաինա ուղարկել ժամանակին Բելարուսից ստացված S-300 համակարգը։ Միացյալ Նահանգները ձեռք է բերել հակաօդային պաշտպանության համակարգերի առանձին օրինակներ, որոնք խորհրդային միությունն է օգտագործել և վաճառել այլ երկրներին տեղեկատվական նպատակներով։ Միացյալ Նահանգները և նրա դաշնակիցները Ուկրաինային տրամադրել են շարժական հակաօդային պաշտպանության 100-ավոր համակարգեր, որոնք արդյունավետ են ցածր թռչող ինքնաթիռների դեմ։ Եվրամիությունը պատմության մեջ առաջին անգամ հավանություն է տվել պաշտպանության և անվտանգության ոլորտում ռազմավարական կողմնացույց հայեցակարգին, որով նախատեսվում է արագ արձագանքման եվրոպական ուժերի ձևավորում բաղկացած 5000-անոց կորպուսից։ Փաստաթուղթը համաձայնեցրել են Եվրամիության անդամ երկրների արտգործնախարարները և պաշտպանության նախարարները Բրյուսելում կայացած համատեխնիստում։ Ռազմավարության վերջնական հաստատումը սպասվում է մարտի 24-25-ին կայանալի Եվրամիության գագաթնաժողովին։ Ինչպես հայտնել է Լատվիայի արտգործնախարարը, փաստաթուղթն անդրաժեշտ գործիքների հավաքածու է, որը Եվրամիությանը թույլ կտա դառնալ իրական աշխարհակահաղաղական խաղացող անվտանգության և պաշտպանության ոլորտում ՆԱՏՕ-ի հետ համատեղ։ Թուրքիայում Ռուսաստանի դեսպանատունը հանդես է եկել Թուրքիայի քաղաքացիներին ուղված կոչով, շնորհակալություն է հայտնել նրանց, որոնք խիզախություն են դրսևորել կարծիք հայտնել Դոնբասում տեղի ունեցող իրադարձությունների շուրջ և ըմբռնումով մոտեցել Ռուսաստանի գործողություններին Ուկրաինայում։ Միաժամանակ Թուրքիայի քաղաքացիներին խորհուրդ է տրվել չմեկնել այս օրերին Դոնբաս և զերծ մնալ այնտեղ ընթացող ռազմական գործողություններին մասնակցելուց։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն մեկնել է Պակիստան։ Նա մասնակցելու է Իսլամական համագործակցության կազմակերպության արտգործնախարարների խորհրդի 48-րդ հանդիպմանը։ Նա նաև երկկողմ հանդիպումներ կունենա կազմակերպության անդամ երկրների արտգործնախարարների հետ։ Մոսկվայի Լեֆորտովյան դատարանը ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնիին մեղավոր է ճանաչել խոշոր չափերի խարդախության մեջ։ Այժմ ընթերցում է դատավճիռը։ Դատավորը հայտնել է, թե Նավալնին մեղավոր է ճանաչվում բոլոր 4 դրվագներով։ Դատավճիռը հրապարակվում է Վլադիմիր երկրամասի Պոկրով քաղաքի ուղիչ գաղութում, որտեղ պահվում է Նավալնին։ Մեկ շաբաթ առաջ դատախազությունը միջնորդել էր ընդդիմադիր գործչին դատապարտել 13 տարվա ազատազրկման։ Նավալնին իր վերջին խոսքում նշել էր, թե նույնիսկ կեղծ մեղադրանքն ու երկարամյա ազատազրկումն ի վիճակի չեն փակել իր բերանը։
Նոբելյան խաղաղության մրցանակի 2021 թվականի դափնեկիր Նովայա գազետա ռուսական պարբերականի գլխավոր խմբագիր Դմիտրի Մուրատովը մեդալը կներկայացնի աճուրդի և ստացված եկամուտը կփոխանցի ուկրաինացի փախստականներին։ Մուրատովը կոչ է արել անհապաղ դադարեցնել մարտական գործողությունները, փոխանակել գերիներին և զոհվածների մարմինները, բացել մարդասիրական միջանցքները և օգնություն տրամադրել փախստականներին։ ԱՄՆ դոլարի փոխարժեքը 3-վա համեմատ աննշան աճել է։ Հայաստանյան բանկերն ու փոխանակման կետերը 1 ԱՄՆ դոլարը գնում են 484 վաճառում 493 դրամով։ 1 եվրոն գնում են 528 վաճառում 547 դրամով։ Ռուսական ռուբլին բանկերը գնում են 4.9 վաճառում 5.15 դրամով։ Մշտապես եղեք տեղեկացված, ծանոթացեք տեղական և միջազգային իրադարձություններին, դիտեք օրվա հրատաբլուրերն ու վերլուծությունները առաջինով։ Վերջին լուրերն իմացեք առաջինը, բաժանորդագրվեք մեր YouTube-ի, Facebook-ի և Telegram-ի էջերին։ Իսկ քիչ անց իմ գործընկեր Ժիրայր Ոսկանյանը կզրուցի ֆինանսների նախկին նախարար տնտեսագետ Լևոն Վարխուտարյանի հետ։ Հետևեք մեր եթերին, կհանդիպենք առայժմ։